Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, ես գտնվում եմ Երևանի օդանավակայանում, բավական շոգ է, չնայած օդանավակայանում մի քիչ ովա, Երևանում շատ-շատ շոգ է այս տարի, երևի շոգ տարիներից մեկն է 35-7 համատարած այս ժամանակ, չգիտեմ ինչ քանալ լինել է օգոստոսին։ Ես արդեն վերադառնում եմ Երևանից, սիրտս մնում է ինչպես միշտ մեր հայրենիքում, քանի որ Հայաստանը մեր հողն է, Հայաստանը մեր տունն է, մենք բոլորս ամեն ինչ անում ենք, թե դրսում հիմնականում դրսում ապրողներս, ավելի շատ ներս ապրողներն էլ իրենց չափով չեմ ուզում թերագնատել, քանի որ ամեն մարդ իր չափով անում, իսկ դրսի մարդունը բնականաբար հնարավորությունը մի քիչ ավելի մեծ աշխարհ հայացքին կկարողանա դուրս ներկայացնի, մարդկանց մոտենա, ապացուցի, գրա ինչ-որ տեղեր գլուխը պատին տա, պատի գլխին կարողանա ազգիամար գործողություն անել, իհարկե եթե այդ մարդը իրական հայ է։ Ինչ կիսվեմ Հայաստանից, ասեմ ձեզ, որ Հայաստանում ընդհանուր առմամբ բավական ավելի դրական է ամեն ինչ, քան թե Եվրոպայում, բացատրեմ ինչի, այստեղի թե օդանավակայանի աշխատողները, թե բարեհամբույրության աստիճանը բավական բարձր է, միայն ամենապատմանը, որ շատ շոգ է, որտեղ դա իշխանության մեղավորությունն է, բոլոր տեղերը ծառերը կտրել են և կառուցվում են շենքեր, ուր այն են լավ հետևորդ, ուր ամյատ ասա Ավինյան, սակուրաները դնեմ դոշիտ, մի հատ սակուրա չի մնաց այդ, որ դրել են աճած, մի հատ սակուրա չկա հարգել լինելս, բոլորը չորացել են, եթե մի տեղ կամ երկու տեղ կպելա, դա չի նշանակում, որ իր տնգած բոլոր սակուրաները 50-ամյա ծառերը կտրես տնգեց։ Այդ հիմա մեր կա տեբլիկ, ասեն այդ նոր փողոցների վրա երկու հատ ծառ տնգել, մինչև այդ երկու ծառը դառնա իսկական ծառ 15-20-25 մետրանոց, պետք է 10-15 տարի, հիմա այդ ծառերը ընդամենը 1.5-2 մետր են, այդ ծառը չեն կարա այնքան օգուտ կա, ինչքան 35 տարվա ծառերը հարգելի ներս, սա այսպես։ Ու ինչ եմ ուզում ասել Հայաստանից, Հայաստան մեզ վիճակը ոնց ես հասկացած, սպասողական է լինելու, մինչև տեսնենք ընդհանուր առմամբ ինչ գործողություններ կիրականացնեն։ Ես էլ անուններ չեմ տալու, ես հայ եմ, որովհետև ինչի համար, ես պայքարում եմ միայն հայազգի համար, ես անհատների համար չեմ պայքարում ու իրենց ընկերների, ով կարողացավ հայազգին լավություն անել, ուրեմն ինքը ամենալավ մարդը։ Ես ուղղակի սա ասում եմ այնպես, ոչ թե ինչ-որ մեկից վախեցած եմ, կամ թե իմ համար միշտ թշնամի են եղել ու կմնա, ես թե Երևանից եմ ասել, թե այստեղ եմ ասում, թե միշտ եմ ասել, Հայաստանի 4 ղեկավարները իրենց թմերով ու իրենց վեցանոց բիզնեսմեններով, ովքեր օգ այս իշխանության իրանք տակ են, դրանք Հայաստանի Հանրապետության համար մի թշնամի են, համար մեկ, մնացած ով կգա, ոնց կկատարի, ոնց գործողությունները կիրականացվի, սա արդեն հարցի մյուս կողմ։ Ուզում եմ ձեզ մի լուր ասեմ, որի մասին ես երկար ժամանակ խոսել եմ ու միշտ ասել եմ, եթե Հայաստան են գավ, Ռուսաստանը Հայաստանին գնելուց ավելի շատ է տուժելու, քան թե Հայաստանը, եւ ասածս իրականացավ այսօր ու դեռ շարունակվում է, ըստ որոշ սուտ ռուսասեր հայերի իբր թե արդեն ավարտվել է, բայց իրականում ըստ տեղի ժողովրդի հասած տեղեկության, որոնք Telegram-ով անդադար գրում են, Դաղստանը պատերազմը չի ավարտվել, որովհետեւ միանգամից հարցակում է եղել Դաղստանի մայրաքաղաք Մախաշկալայի վրա, այնտեղ գրավել են եկեղեցին, կտրել են Դաղստանում եւ Դերբենդում եկեղեցիներն են գրավել, ըստ երևույթին նաթե մեջը ստի սինագոգի են մցրել, որ ասեն սինագոգի լա գրավել, տեսեք, կտրել են հոգևորականի վիզը, 40-ից ավել մեկ թաղամասում պահել են պատանդներ, զոհերի թիվը անցնում է մոտ 100-ի, չնայած գրել են 6 կամ 7 հոգի, որոնցից ավելի է, որտեւ պատերազմը գնման ժամը 6-ից մինչեւ այս ժամը, հիմա արդեն Երևանում ժամը 3:29-ով է, 3:30, այսինքն մոտավորապես գալիս է համարի արդեն 10 ժամ գնում է Կռիվ, ոչ մեկը Ռուսաստանում չգիտի ովքեր են դասարկել, Կրեմլը ընդհանրապես ձենը կտրել է, զորքերը հանել են նույնիսկ տեղում, մահացել են 6-7 հատ ոստիկանություն և զինվորական, այսինքն բավական ուժեղ հարձակում է եղել, հիմա թեկոս հենց հիմա էլ արդեն փակեն, վաղն է փակեն, էական չի, սա այն ծաղիկն է, սա այն թեթևակի, այսպես ասեմ, այն ժուռնալի առաջի տարևն է, որը սկսվում է կինոյին, որ գրում է դեռ կինոն, ով է կինոյի պրոդյուսերը և այլն, այս մասին ես ասել եմ, ինչու ես Դաղստան, որովհետև ըստ վերջին տվյալների Դաղստանում ապրող ռուսների թիվը ընդամենը 3% է, Դաղստանի բնակչությունը մոտ 3,3 միլիոն, ամբողջ սահմանային փակ են արել Կաբարդինա Բալկարիան, Կարաչայա Չերկեսյանը լա պատրաստել, որտեղ շատ հնարավոր է այնտեղ էլ պայթի, իսկ ինչի հենց իմին հատուկ Կարադինա Կաբարդինա Բալկարիան, որովհետեւ այնտեղ ռուսները կազմում են ընդամենը 20%-ը, հիշեցնեմ, որ նույնը կատարվում է նաև մնացած մարզերում, բոլորը զորքերը վերել են բարձր պատրաստականության, տեղական, որ տեսնեն իրենց մոտ տերորը կանցնի թե չէ, տերորը անցնելու է Ռուսաստանը իր ստեղծության ֆոնի վրա, կորցնելու է Կովկասը, ես ես մասին խոսել եմ,
խոսել եմ ռուսները պետք է կորցնեն Կովկասը։ Ոչ թե փոքր Կովկասը հյուսիսային, այլ ամբողջ Կովկասը։ Նայած թե ինչ է կատարվելու դրա համար բոլոր հայերին, որ ես միշտ ասում եմ Կրասնադարի, Ստավրոպոլի, Ռոստովի, Վոլգոգրադի եւ Վորոնեժի։ Սրանք տիպիկ ավելի շատ հայկական բնակչություն ունեցող մարզերն են։ Իհարկե Ստավրոպոլն ու Կրասնադարը մոտավորապես 50%-ի չափով, Ռոստովը 30-35%, մնացածը 15-20%։ Սրանք անկախացող մարզերը, եթե ռուսները մի քիչ խելոք լինեն, տեղական ինքնակառավարման օրգանների գործերը կտան հայերին, իհարկե ռուսները նախանձել չեն տա, գոնե սրանով այնպես կանեն, որ հայերը պաշտպանեն իրենց մարզը։ Ես չեմ կարծում, եւ ասված ճան, եթե պատերազմ լինի այստեղ, հայերը մնալու են ու պաշտպանեն դա, քանի որ այն մամետական շարժումը, որը Ադրբեջանով այլի գնում, ինչպես միշտ տերորիստները Ադրբեջանի սահմանի վրա հարձակվել են ու գնացել են այդ գործերին, միայն ֆինանսավորումը եղել է Թուրքիայից, այսինքն թուրքերը գնում են վաբանկեն, ռուսներին խաբեցին, Արցախը գրավեցին, ինչպես մեր ռուսներին խաբում են, գործերը վերցեցին, հիմա փորձում են Ադրբեջանով տերորիզմ շարունակել այնտեղ, քանի որ եթե հիշեցնեմ ձեզ, Դերբենդը դա սամանային քաղաք Ադրբեջանի, ժամանակին Դերբենդը մտել է հայկական խալիֆատի մեջ, այո, որ արաբները գրավեցին, Դերբենդը Արմենիան խալիֆատի մեջ, այսինքն հարավային Դաղստանը ամբողջությամբ Հայաստանի մեջ էր մտնում, ինչպես նաև Վրաստանն ու Աղբանկը, որի տեղը Քոչվորոստանը կոչվում էր Ադրբեջան։ Եվ Դերբենդ քաղաքը մտնում էր Հայաստանի մեջ։ Դրա համար այնտեղ հայերը ապրում են դեռ 4-րդ տարեց, հայերի թիվը ծովածությամբ 4,000-5,000 է։ Ադրբեջանցիներ, որ սամանի մոտիկա, բնականաբար շուտ են անցել այնտեղ, որ գործ անեն, ոնց որ Հայաստանի ամենամոտիկ տեղը Ադլերն ու Սոչին են, հայերը ամենաշատ այդտեղ են։ Այնտեղ ադրբեջանցիների թիվը չնայած քաղաքի բնակչության մոտավորապես 30%-ն է կազմում, 40-ից 42,000։ Մեծ մասը տեղի Դաղստանի հարավային լեզգիններն են, ածախուրներն են, ագուլներն են, դարգիններն են եւ այլն։ Ինչի հապար հենց այստեղ, բայց թե սա հենց այնպես չի։ Դեպի ամենամոտիկ մարզն է, որտեղ կարող են տերորիստները անցնել։ Իսկ Թուրքիան, որը երկու խաղաց ու միշտ ռուսին պիտի խփի մեջից, այո, հենց այնպես չի, որ աշխարհի միակ երկիրներն են, որոնք իրար հետ աշխարհ պատերազմ ունեն, իսկ Անգլիան ու Ֆրանսիան հետ կան իրար հետ կռվաշ ունեն, կան Անգլիան ու Գերմանիան։ Հարմարաց ուղղությունը փոխվել է, դե թող ռուսները փորձեն հիմա ուրախանալ կամ տխրել իրենց գործողությունների վրա։ Ես էլ եմ կերտում, սա ամենաչնչին թեթևակի դեռ տարը չսկսած գործողությունը, որ Ռուսաստանի սամանների վրա սկսվեց նոր տարբերությամբ։ Դրա համար դեռ նրանք երկար են մտածելու Հայաստանին այս վիճակում գցելու համար։ Եվ չմոռանանք նաև Վրաստանի տարածքում, որ Վրաստանի տարածքից միշտ ճեչեն գրոայինները եւ մնացածը Վրաստանի տարածքով են անցել, այնպես որ վրացիներն էլ երկու խաղում, բայց Եվրոպայի միլիոնները չեն սրկվել։ Սա էսպես։ Իսկ ինչ վերաբերվում է շատ կարճ կանրադառնամ Եվրոպա մտնելու համար, որ իրար են սկսել գզվել, Եվրոպան լավ չի, արգելին ես ըստ թքածունեմ Նիկոլենք ինչ եմ մտածում, թքածում եմ Քոչարյանք ինչ են մտածում։ Ես Եվրոպա ապրող մարդ ասում եմ, ես թքածում եմ, ոչ մեկ Հայաստանում Եվրոպա մեջ չի, դերասան թե խզմուն փնթի, որ բախտին Բևերի տակ էր, կնիկը Սերժի տակա, Սերժի կադրերում աշխատում, ինքը ով եկավ դրա տակն, եսի միջա, թե այն չասեմ, մյուս Արամ Սարգսյանը, ինչ այդ ոչխարները, չեմ ուզում անունները տամ, Վազգենի աղբյուր, դրանք Եվրոպայի հետ ընդհանրապես կապ չունեն, իրենք ոչ մեկ Եվրոպայից ընդհանրապես տեղյակ չեն, եթե իրենք հասկանան ինչ է դա, այդպես կանեն, բայց ռուսական ագենտուրայի շպիոնները Էժան, դա կլինի Արամ Սարգսյան, դա կլինի ԽԶՄՕ եւ Սուդ Եվրոպական կուսակցություն են դրել, ինչ իրան շանտը չի դնում Եվրոպան վրաները, ոչ մեկի վրա խաղադրույք չի կատարում, դա ասում են արևմտամ հետո թող ԽԶՄԱՆ-ի վրա դնեն հանեն ղեկավար կամ Արամ Սարգսյանին, որտեվ Եվրոպան ամբողջովին գիտի, որ սրանք ԿԳԲ-ն անդամներն են, իբր թե իրացուց են տալիս իրենք Եվրոպան հետ։ Համպես որ սրանց անունը ես ոչ կտամ, ոչ էլ, միայն իմացեք, որ Եվրոպան դա ԽԶՄԱՆ ու Արամ Սարգսյան եւ մնացած ոչխարները չեն, Ղազիկ Բաբաջանյան ու Գերեզմանյան Լևո, Շիրինյան, այն չան են, Շրեկ։ Հասկանալի է, Եվրոպան դա այն մենակ մինայք Եվրոպան, հենց ասում են Եվրոպա ինչքան անգրատետ կա, ասում ԼԳԹՊ։ Եվրոպան ԼԳԹՊ-ն չի, բա որ այդ ձևա, ինչի՞ էք բոլոր այդ փողերը տանում այնտեղ բա։ Եվրոպան դա օրինակն է, Եվրոպա մարդու իրավունքն է, Եվրոպան դա աշխատողի իրավունք պաշտպանելն է, Եվրոպան դա մաքրությունն է, Եվրոպան դա կանաչապատումն ու պաշտպանումն է, Եվրոպան դա հարուստ ու աղքատ իրավունքները հավասար պահողն է։
բոլորի թերապիում եմ ովքեր կասկածում եմ, եկեք Գերմանիա, ես ձեզ տանեմ ամենահարուստ մարդկությամբ, տեսեք ձեզ տեսնելուց ոնց ասած հետ քաշվում, որտեղ եթե ինքը թարսնայի ձեզ, իրեն ավելի շատ մեծ շտրաֆ կտան, քան ձեզ, դուք կարաք թարսնայիք, ձեզ ոչինչ չէ, դուք հասարակ մարդ եք, այս արծը այսպես, իսկ ինչ վերաբերվում է Հայաստանի իրավիճակին, դուք բոլորդ ինձից լավ եք տեսնում, այստեղ, այնտեղ, անկախորսակցություններ եւ այլն, դրա համար ցանկություն չունեմ ոչ մեկին անդրադառնալ, մինչեւ լուրջ չտեսնեմ որևէ շարժում լուրջա թե չէ ազնվության։ Ես ոչ թե կասկածում եմ Բագրատ Սերխազյան, ուղղակի ես ձգձգման փուլը ինձ հետ դուրս չի գալիս, ուղղակի դուրս չի գալիս, այդ ավտոն նվիրել է լրիվ սպանացից, ավտոն նվիրելով ոնց որ վերցրեց այդ ամբողջը, ասես գցես գետ, ավտոն նվիրում է մարդուն, ով որ ստորագրել է, որ Արցախը պետք է մտնի թուրքի կազմակերպիչ, պարզա։ Եվ Նիկոլ Փաշինյանի իշխանությանը եւս մի մեղադրանք կա, կապ չունի ով է մեղադրում, շատ ճիշտ նկատառում ունեցի, ես սուղակի ունեցան ցիտում եմ, ինչի Արցախը չճանաչեց, որ Պաղեստինը ճանաչեց, հա, դու այդքան ազգային ես, ինչքան ոչխար կա, ովքեր պաշտպանում են Նիկոլ Փաշինյանը, ես ձեզ ասեմ, դուք մեղք եք, դուք քավության նոխասակ լինում, Նիկոլը շուտով գնաց, ձեզ թողելու է, որ ժողովրդը արուն խմիսում է, ժողովրդը արյունա ուզում, որտեղ 7000 երիտասարդի արյունա դրել, դրա տեղը մեկը պատասխան տալու է, իսկով ու կարծիքով դուք, որտեղ դուք եք պատասխան տալու Նիկոլի հավատարյա համար, դուք եք մինչև այսօր պաշտպանում, սա իմ կարծիքն է։ Այսքանով ուզում եմ ավարտել այսօրվա հաղորդումը, հարգելին ես օդանավակայանում եմ ցածր կրկնենք Մա Հայազի թշնամիներին, Մա Ամալեկների թշնամիներին, հաջորդ տարին Արցախում, հաջորդ տարին Նախիջևանում, հաջորդ տարին Գանձակում, հաջորդ տարին Բակարանում, հաջորդ տարին Կարսում, հաջորդ տարին Մուշում, հաջորդ տարին Վանում, հաջորդ տարին Կարինում, հաջորդ տարին Կիլիկիայում, հաջորդ տարին Անգորայում եւ հաջորդ տարին Պոլսում, ամեն